Պետք է պաշտպանվենք։ Գնաց։ Պարզ ա։ Ճիշտ այդպես։ Պատրաստ։ Փորձում եք կրկնեք իմ հետևից։ Պատրաստ։ Գնաց։ Համբարձում, մի քայլ առաջ արի, որ հետևինից չխփես։ Բայց պարոն կապիտան, ո՞նց չխփեմ։ Չհասկացա, հրա։ Համբարձում, ի՞նչ ա նշանակում ոնց չխփեմ։ Էսի ձեռնամարտի մրցույթ չի, էսի պարապմունք ա։ Ասի մի քայլ առաջ արի։ Փորձում եք կրկնեք իմ հետևից վարժությունը։ Պատրաստ։ Գնաց։ Վայ, ապեր, էլի դու ես։ Պարոն կապիտան, կլինի Ջամշյանը մի քիչ հեռու կանգնի։ Համբարձում, ես քեզ ինչ ասեցի։ Մի քայլ առաջ արի։ Արի առաջ։ Պարոն կապիտան, ինչ կլի ես գամ կայնեմ Համբարձումից առաջ, դու Համբարձումը գա հետ կայնի էլի։ Արի առաջ։ Հիմա կատարում ենք մեկ այլ վարժություն։ Պատկերացրեք, թշնամին հարձակվում է դիմացից։ Մենք ոտքի մեկ հարվածով պետք է պառկացնենք թշնամուն։ Ցույց եմ տալի։ Պարզ ա։ Ճիշտ այդպես։ Հիմա փորձում եք կրկնեք իմ հետևից։ Պատրաստ։ Գնաց։ Համբարձում, արդեն չափերդ անցնում ես։ Բայց պարոն կապիտան, Ջամշյանը ճիշտ է ասում։ Թշնամուն մի անգամ հարվածելուց ոչ մի բան չի լինի։ Թշնամուն կլինի, ընկերոջը չի լինի։ Հասկացա, պարոն կապիտան։ Ջամշյան, ուրեմն դու կլինես իմ թշնամին։ Համբարձում, ես քանի անգամ։